Ողջույն բոլորին սիրելիներս, սկսում ենք հերթական վլոգը Եվ քանի որ երեկվա վլոգը ստացվեց այնպես, որ հիմնականում բաղկացած էր մեր զրույցներից Նախ եւ առաջ ուզում եմ ձեզ մի հարց տալ, ավելի ճիշտ ոչ թե մի հարց, այլ մի բան ասել Երբ որ կզգաք, որ այդ ֆորմատը ձեզ հոգնեցրել է Կամ երբ որ կզգաք, որ այլևս չէիք ուզի վլոգներում հարցերի պատասխանել լսել Կխնդրեմ կոմենտներում անպայման գրեք այդ մասին Մենք կդադարեցնենք այդ ֆորմատը, որովհետև չեմ ուզում այնպես ստացվի, որ ձեր սրտով չլինի, հա, ֆորմատը Իսկ ես կփորձեմ, որ վլոգը լինի ավելի պարունակելի, հա, իմ առօրյան պարունակվի եւ վերջում էլի մի փոքր կխոսենք ձեր հարցերի մասին Բայց քանի որ հարցերի պատասխանները բավականին երկար են ստացվում, ժողովուրդ ջան, գուցե եւ հարցերին քիչ անդրադառնանք, համբերությամբ զինվեք Ես կարծում եմ, որ հերթով ձեր բոլորի հարցերին կանդրադառնանք Ուղղակի որպեսզի շատ 40 րոպե միայն հարցերին չպատասխանենք եւ չհոգնեցնենք, կանադառնանք 2-3 կամ 4 հարց ամեն վլոգին։ Ու մի բան էլ ուզում ասել։ Հա, մեկ էլ հարցերը գրելիս խնդրում եմ ուշադիր եղեք, կրկնություններ շատ են լինում, այդ հարցերին մենք արդեն պատասխանել ենք, այսինքն նորից չեմ անդրադառնա այն հարցերին, որոնց արդեն պատասխանել ենք։ Շնորհակալ եմ նախապես, իսկ ես հիմա այստեղ սպագետի եմ պատրաստվում ուտել սխտոր մածունով Խորենը ինձ հետ էլի արթնացել է Քիչ առաջ ենք արթնացել, միաժամանակ շատ քիչ է լինում, որ այդպես իրար հետ են գրեթե արթնանում Հիմնականում ես արթնանում եմ, որոշ ժամանակ հետո Խորենը, որովհետև Խորենը ավելի ուշ է քնում, քան ես Արտաշես հյուրասենյակում է, սենց անում Մամա, պապան թող չարթնանա Թող քնի հոգնած է, բայց իրականում իր ամբողջ նպատակն այն է, որ ինքը հոր հեռախոսով մուտ տա նայում մինչև հոր արթնանալը ու անպայման ուզում է այնպես անի, որ հայրը չարթնանա ու այդ հեռախոսը մնա իր մոտ ինքը շարունակի այդ մուտելը, դա է խորամանկ, ոնց որ ասում է։ Վերջ, ես շարունակեմ իմ նախաճաշարը, սկսեմ վիտամիններ պիտի խմեմ, ուրիշ պոչկայի դեղը պիտի խմեմ, իմ սա գրաֆիկով է, մի քիչ ուշ եմ արթնանում, սա գրաֆիկից ընկնում եմ, դրա համար արագանեմ ինչ որ պիտի անեմ ու հանգիստ խղճով կմիանամ ձեզ։ Սիրելիներս, ուզում եմ մի րոպեով ընդհատել ձեր վլոգի դիտումը, քանի որ ուզում եմ ձեզ ներկայացնել մի հրաշալի աղջիկա, մեր ազգակցուհու Ալիքը Ալիքը կոչվում է Nelly's Universal Channel Նելին ապրում է Ֆրանսիայում եւ իր ալիքում ներկայացնում է տարատեսակ բաղադրատոմսեր ինչպես ուղակի սքանչելի տորթերի, խմորեղենների, այնպես էլ շատ համեղ ուտեստների Բացի այդ Նելին նաեւ շատ լավ նկարում է եւ այդ մասին նույնպես ունի տեսանյութեր իր ալիքում Բայց սա դեռ ամենը չէ, Նելին շատ է ցանկանում աշխատել ու ալիքի մեջ վիդեոներ գցել հենց մեր հայ հեռուստադիտողի, հա, համար, իսկ հիմա իր աուդիտորիան մեծամասամբ ֆրանսիացիներ են, դրա համար մենք կարծում եմ պետք է իրեն օգնենք, բարի կամքից ելնելով, իրեն օգնենք, որպեսզի իր աուդիտորիան հայաֆիկացվի, այսպես ասած, գնանք բոլորով համախմբված գրանցվենք իր ալիքում, ես ալիքի լինկը կթողնեմ նկարագրությունների բաժնում եւ կոմենտների տեղում էլ կթողնեմ։ Կարծում եմ մեզ դժվար չի լինի ու կարծում եմ որ դուք Նելին շատ կսիրեք։ Ինքը դեռ պլաններ ունի Ֆրանսիայի տեսարժան վայրերի մասին վիդեոներ նկարել։ Ինքը նաեւ ցանկություն ունի վլոգներ նկարել, եթե իհարկե հայ աուդիտորիան գնա ու այսպես ասած իրեն սիրի, հա, ես կարծում եմ որ իրեն կսիրեք, որովհետեւ ինքը շատ հաճելի աղջիկ է։ Բոլորս, ինչպես որ միշտ եք ինձ, այսպես ասած, հավատալով, իմ խոսքը լսելով գնացել ու գրանցվել են մարդկանց ալիքներին ու ես խորհուրդ եմ տվել, իսկ ես վատ բան աշխատում եմ խորհուրդ չտալ, որովհետև դուք գիտեք, ես ձեզ հետ անկեղծ եմ ու ես խորհուրդ եմ տալիս միայն այն ալիքները, որոնց համար, այսպես ասած, չեմ ամաչի, հա, շատ է լինում, որ ինձ ասում են, Անա ջան, կգովազդես այս ալիքս, այն ալիքը, բայց դուք գիտեք, ես եթե զգում եմ, որ ալիքը, այսպես ասեմ, գովազդելու բան չի, ես ուղղակի դա չեմ անում, որովհետև ես դες հետ անկեղծ եմ, իսկ Նելին ինձ թվում է իսկապես կմտնի ձեր սիրտը, եկեք անցնենք, Նելին օգնենք, աջակցենք, որ իր ալիքը, այսպես ասած, ծլի ծաղկի բարգավաճի, Եվ ինչու չէ, դառնանք նրա մշտական դիտորդը, կարծում եմ մեզ դժվար չէ, իսկ իրեն շատ հաճելի կլինի։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Այսօր զանգահարեց ինձ Լիանան, իմ հետևորդուհին եւ արդեն մոտ դարձած մի մարդ, ով ինձ ծանոթ է ուղարկել մի քանի անգամ, դուք էլ կարծում եմ գուցե հիշեք։
եւ ասաց, որ նոր նվեր է սպասվում։ Հիմա խորենը իջելա, որ վերցնի, արդեն հետ եկավ խորենը, այնպես որ միասին գնանք, տեսնենք Լիաննան ինչ ա մեզ ուղարկել։ Դե ինչ, Լիաննայի նվերը արդեն տեղա հասել։ Արտաշես ջան, դու տեղ սպասում ես, մաման կտա քեզ հիմա։ Ես այստեղ սպիրտ եմ վերցրել, որ Արտաշեսի խաղալիքը մաքրեմ նոր տամ։ Եկեք սկսենք հենց նրանից ինչը վերաբերում է Արտաշեսին։ Տեսեք ինչ հրաշալի խաղ ա ուղարկել Արտաշես քեզ։ Գիտես ինչ լավ բան ասա։ Հա, մի րոպե։ Հենց Լիաննան էր զանգում, պատասխանեցի, հիմա շարունակենք։ Այս տիպի խաղերը Արտաշեսի տարիքի համար շատ հավես են, չէ՞։ Квадраты, круги, треугольники или что? Круги. Այս ինչ է։ Я не знаю. Հայերեն ասած բազմանկյուն, եթե չեմ սխալվում, հա։ Базмакюн. Это я знаю. Վեցանկյուն կա։ Круги, базмакюн. Կրուգի, ճիշտ է։ Մի խոսքով հիմա ես սրբեմ տամ Արտաշեսը գնա Դա խաղա, որ էդ մենք է կարողանանք գոլի։ շարունակել։ Արտաշեսից ճանապարհեցի, հիմա մենք կարող ենք շարունակել։ Օ, տեսեք ինչ հավես բան է։ Հեքիաթներով լոտո փազլ։ Տակ, այս շատ հավես բան է, որ ճիշտ ասեմ, ես առաջի անգամ եմ կոնկրետ այսպիսի մի бан տեսնում։ Мама, мне Джана. назвали ножницы. Նորից հեսա ես կգամ կբացեմ։ Չեմ տեսել նման խաղալիք, որ ճիշտ ասեմ, չգիտեմ ինքը ոնց է խաղացվում։ 3 պլյուս է ու մեր հայկական Մարի ֆիրման է կարծեմ թե արտադրում։ Այստեղ հետևը ամեն ինչ բացատրվում է, այնպես որ մենք կկարդանք եւ ես Խորենը ու Արտաշեսը կխաղանք։ 4 խաղատախտակ արկա, հեքիաթների հատվածներով 48 քարտեր։ Հետաքրքիր է, ինձ նույնպես հետաքրքրեց, սիրով կխաղանք Լիան ջան։ Շատ մերսի։ Մերսի քեզ, որ միշտ ուշադիր ես Արտաշեսին Լիանան երբեք չի մոռանում, որովհետև գիտի, որ Արտաշեսը շատ ծանր է տանում, երբ ինչ-որ մեկը ինչ-որ մի բան է ինձ ուղարկում ու հանկարծ իրեն համար ներսում բան չի լինում։ Շատ ծանր է տանում։ Հիմա սա այդ սրբենք ունենք մի կողմ եւ շարունակենք մեր արշավը։ Այստեղ արդեն մի հատ տոպրակ է, որը նվիրված է դեռ փորիկի մեջ գտնվող ճուտիկին։ Եկեք հանենք ու տեսնենք թե ինչ է գտնվում այդ տոպրակի մեջ։ Ես դեռ ոչինչ չեմ հասցրել գնել երեխայի համար եւ առաջին նվերները փաստորեն Լիաննան է գնում։ Եկեք տեսնենք Լիաննա բորակույշը։ Տեսնենք Լիաննան ինչեր է գնել ճուտիկի համար։ Ոյ, ինքան սիրտս փափկեց։ Այսպիսի։ Ոյ։ Տեսեք ինչ լավն է։ Ես արդեն ուղակի հալվեցի։ Մամայական բնազդը մեջս։ Տեսեք, բոճի։ Ոյ։ Մելանտեից է գնել, դա մեր տեղական արտադրանքն է ու շատ փափուկ լավ կտորներ են իրենք։ Եվս մեկը կա այստեղ։ Ինչ եմ պատկերացնում, այսքան պուճուրի կա լինելու ինքը։ Հուսանք, որ իր հագը կլինի ամեն բան։ Այստեղ այսպիսի բոջի կա։ Տեսեք, տեսնես սա քանի, հա, որ ռազմերն է։ 0-ից 3 ամսեկան, դե եթե 3 ամսեկան է դժվար կուկուն ենքան ցենց թմբլիկ ծնվի, որ իր հագը չլինի։ Արտաշեսը 3 կիլո 800 է ծնվել, այս մյուսը դե չգիտեմ ինչքան կծնվի։ Այստեղ եւս մեկը կա, այդպեսի։ Այդ թող պապան կգա կբացենք, հա, բալես։ Да нет, я открыл фигурки. Հա, դե գնա ֆիգուրկաներով խաղա, հեսա գալի։ Мама, я открыл. Հա, բալես։ Գնախար, տեսեք ինչ լավն է, սա կակրաս սեզոնին հարմար կլինի։ Չէ, այդ հետո կբացես, այդ դու մամային։ Դնում եմ ստեղ, պապան կգա իր, որովհետև սա քարտեր է, եթե դու ճղես խաղը կփչանա։ А я не буду. Տեսեք ինչ լավն է։ Այս գիտես մեր ապերիկի համար են ուղարկել։ Տեսեք այստեղ ինչ հավես գլխար կա։ I love papa։ Եվ այստեղ կա իր երկրորդը I love mama։ Շատ սիրուն է Լիան ջան, շատ շնորհակալ եմ։ Դու ուղղակի իմ բոլոր մայրական բնազդները արթնացրեցիր։ Տեսեք ինչ լավն են։
Այստեղ ինչ ունենք։ Ես քերիս հրաշքներ, այստեղ իմ եղբոր մասին էր հիշատակություններ եղան։ Տեսեք ինչ լավն է։ Լսեք, ես երեխաներին գիգանտ եմ ինձ թվում է պատկերացնում, սխալ եմ պատկերացնում, ոնց որ ինձ թվում որ մեծ են ծնվում, բայց դա իրականում չէ էլի։ Այսա օրինակ ինձ թվում է հենց մորքուրիս։ Ես մորքուրիս աստղն եմ, այսա վերաբերում է իմ քույրիկներին։ Այս դրա ռազմերը ոնց որ ինձ թվում չէ, բայց ավելի 2 ամս է կան ինձ թվում է, հա։ Կլինի, չգիտեմ։ Մինչև չծնվի չենք իմանա։ Շատ սիրուն են։ Եվ այս մեկը ես հայրիկիս գանձն եմ։ Շատ մերսի Լիան ջան։ Չգիտեմ, այնքան շոյված եմ, շատ շնորհակալ եմ քեզ այդ նրբանկատության համար, կամեցողության համար, ամեն ինչի համար։ Մենք մի խոսքով առանձին խոսում ենք, ես քեզ առանձին էլ ես ամեն ինչը կասեմ։ Հուսամ դες հետաքրքիր էր, որովհետև ինձ շատ հետաքրքիր էր ու իմ համար շատ պես թրթիռ էր, հա, պարունակում իր մեջ, որովհետև ինչպես ասեցի, դեռ ինքս ոչինչ չեմ գնել։ Եվ առաջին գնումներն էին, այսպես ասած, առաջին նվերներն էին երեխայի համար։ Շատ շնորհակալ եմ քեզ ջերմ պաչիկներ եմ ուղարկում։ Բալաբոլան ասաբոգան, я могу это. Արտաշեսի հետ մի ժամա չարչարվում ենք, որ ամեն ինչը հետ վերականգնենք, բայց չոտե այս մասերում հաջողություններ չենք ունենում։ Երևի սպասենք մեր պապան վերադառնա, խորեն այս հարցերում ավելի լավ է։ Ահա, փորձենք վերականգնել, շատ լավ, հետաքրքիր խաղ է միջալոց, կլանում է մեջը։ Ամեն մատորիկայի համար օգտակար է։ Այսօրվա գնումներից էլ եկեք ձեզ ցույց տամ ինչը որ, այսպես ասեմ, շատ շարքային չի եւ դա Ալյոնկան է։ Մենք առել ենք, բայց այս տեսակը չենք առել, չէ՞ խոր։ Սա այսպես ասած պիրոժնին, հա։ Պիրոժնի, Սա ահա։ նույն բանն։ Իրականում, բայց իրոք համերը նման են։ Առել ենք նաև են գերմանական շոկոլադապատ պեչենեից, բայց պահել ենք, որովհետև ինչ որ մեկը սրված ականջներով եւ ատամներով նստած է կողքս սուրճեր, այս անգամ ուրիշ տեսակներ են առել, որտեղ են խանութը որտեղ գնում է խորենը, իմ սիրածից չկա։ Ես դրան կփորձեմ, կարծում եմ սա պետք է որ դուրս գա։ Եվ այս անգամ այս տիպի մակարոն, որտեղ ինձ թվում է այլեն մի ֆիրման չկար, չէ՞ խոր։ Մենք սրանից ամեն դեպքում օգտագործել ենք շատ եւ խորենի սիրելի։ Էլ որներ ան որ զառնան, հա, այդ իտալական բաներն են, էլի։ Հա, մակվայլ ենք մենք մեկը։ Մակվա, այդ ռուսականը կապսեմ, մեկ էլ մի հատ էլ ենք, մելոգրանո։ Մելոգրանո չենք առնում։ Այն շուտ։ Այն թվերի, հա, բայց մելոգրանոյից չեմ սիրում։ Հա։ Ինքը այդքան որակապես լավ չէ։ Հա, բարիլա ենք առնում, բարիլա։ Բարիլա խմորա դառնում Հա։ մելոգրանոն։ Так, եւ մրգեր է խորենը առը, դեղցեր, ընդեղ է ճիշտ է սա։ Նեկտարին։ Նեկտարին է այս անգամ։ Եվ եմիշ չասենք, սեղ ավելի սիրուն է հնչում։ Սեղ եւ ձմերուկ։ Այստեղ բացել եմ Արտաշեսի լոտո puzzle-ը, շատ հետաքրքիր խաղ է, նոր ծանոթացա։ Եկեք այսպես պահեմ, ստոպ տվեք, կարդացեք, եթե կցանկանաք։ Հիմա ուզում եմ տեսնենք Արտաշեսը գլուխ կհանի այս խաղից թե չէ, ինքը հայկական հեքիաթներ, բայց այստեղ մենակ հայկական չեն հեքիաթները կարծեմ։ Այդքան լավ ծանոթ չէ, բայց հեքիաթներ կան, որոնք ինքը գիտի, ու հիմա ես պիտի կարդամ պարունակությունը, իսկ ինքը գուշակի թե որ հեքիաթն է եւ հետո դնենք խաղաքարտերը համապատասխան վայրերում։ Իսկ թվում է սիրով կխաղա Արտաշեսը, հիմա փորձարկենք։ Այս ձմերուկա թաթախ միջավայրում ձմերուկ եմ ուտում։ Հետարքի տիպի ձմերուկ էր այսօրվա ձմերուկը։ Կեղևը շատ հաստ էր, բայց միջուկներ էր այսպես կարմիր, հա։ Հատերը սովորականից մուգ են, խոշոր ու համը սովորականից ոչ քաղցր է։ Այսինքն թվում էր ինքը պիտի շատ քաղցր լինի, բայց արի ուտես խոր։ Ինքը ոնց որ ջուր լինի, ուղակի ջուր։ Դե ինձ էլ էտա պետք էլի երիկամները մաքրելու համար կա որ ջուր լինի։ Եմիշի հոտը լավն է։ Նու եմիշը խորեն ասես թուրքերեն է։ Դա մար սեխ եկեք Բայց սեխը չի։ Թուրքերեն եմիշ նշանակում է պլոդ, պտուղ։ Ուտելիք էլ է Հա, իսկ իրանք սեխին են, բայց ասում եմիշ թե սեխին ուրիշ բան են ասում։ ասում։ Քավունն է։ Հա, քավուն, բայց որտե՞ց է ծանոթ։ Քավուն։ Հա, այն TikTok-ում մի հատ վիդեո կար է, որ ես ու Արտաշեսը արել ենք, այդտեղ ասում քավուն։ Բատոնը դեմիշնա։ Հա։ Նու սեխը։
Հասկացա, իմանանք էլի, ինչու՞ չէ։ Իպիտոտ եմ չէ լցնում վրա։ Հա, կարաս լցնես։ Այստեղ մեզ մոտ հայտնվեցին գեղեցիկ մրգերով լի ափսեն, առաջին անգամ այս տարի գնել ենք նաև չիրնասլիվ, նեկտարին եւ խնձոր Արտաշեսի համար։ Սիրտը խնձոր ա ուզում։ Փո դու էլ ես չէ սիրում կանաչ խնձոր ա։ Հա, սիրում։ Հա, ես էլ եմ սիրում, բայց ուղղակի ատամներս, պրոթեզներս թույլ չեն տա, որ ուտեմ դրա համար։ Կեր, եթե կուտես, կեր, բալես։ Խորեն այսօր բերել է նաև եգիպտացորեն, տեսքից դատելով են իմ սիրած սորտից է։ Հիմա ջուր եմ եռացնում, լցնեմ վրան ու դնեմ էփի։ Արտաշեսը տենց չի սիրում, բայց մի երկու հատ կծանում է, այնպես որ էս էլ էսպես։ Я буду смотреть. Мама, не дай мне телефон. Գնա համակարգչով նայ մուլտիկը, դին հեռախոս հետ ինչ գործ ունես։ Да я не люблю вот это смотреть. Я люблю вот это смотреть. Բայց ինձ իմ հեռախոսը պետք է քաղցել ես։ Но Մռութիկը քո համո ֆոտո։ Папа будет дать тебе. Պապան հիմա աշխատում է իր հեռախոսով, պիտի օնլայն պարապում քանի։ Ժողովուրդ ջան, այստեղ կաղնու կեղևով թուրմ եմ պատրաստում ննդերի բորբոքման համար։ Մի ճաշի գթալ պիտի լցնեմ թուրմը, 250 մլ եռացող ջուր, դնեմ գազի վրա 30 րոպե կարծեմ էփեմ։ Հա, հետո 45 րոպե սառում է, քամում եմ եւ պետքա ողողեմ։ Հոտը արդեն խոստումնարից չէր։ Мы будем делать Իմ համար պադառակ է պատրաստի, ասում եմ մամա, բլոգդ մի հատ շու ցույց տամ։ Հələ մի հատ տեսնեմ ինչ ես տալի։ Ինչ պադառակ ես արի։ Էս ինչ անսպասելի պադառակ էր, Արտաշես։ И вот тут разные кубики. Վայ շնորհակալ եմ, շատ լավ նվեր է, շատ ապրիմ տղան։ Նոր մտել է TikTok ու տեսա, որ ինչ-որ մեկը ինձ վիդեոում նշել է։ Մտա վիդեոն նայեցի, տեսա մի աղջիկ ինձ նկարել էր, հետո իմ նկարներ ցույց տվա, այնքան սիրուն էր, շատ շոյվեցի ու շատ այսպես հուզիչ էր մի տեսակ, Instagram-ի story-ներում դրել եմ, ովքեր հետևում են Instagram-ում, անպայման կտեսնեն։ Մոտենում ա մեր վլոգի ավարտը եւ եկեք վլոգի ավարտին անդրադառնանք մի քանի հարցի, որոնք մեզ ուղղել եք հենց դուք։ Եվ առաջին հարցը հենց հետեւյալն է։ Աննա ջան, կցանկանայի մի հարց տալ ու տեսնեմ ձեր կարծիքը։ Արդեն երկու շաբաթ ամուսնուս հետ չենք խոսում, որը առաջի օրվա ինձ ասում է կարող ես երկու երեխաների հետ գնալ տնից։ Տանը ապրում են կիսուրիս հետ, սկզբից նա համաձայն չէր այդ մտքին, բայց հիմա դեմել չէ։ Պատճառը ամեն մի թեթև վերջ։ Եթե հնարավոր է այսօրվա ձեր վլոգում կխոսեք այդ մասին, նախապես շատ շնորհակալ եմ, անհամբեր կսպասեմ, ես 19 տարեկան եմ։ Անկեղծ որ ասեմ, այս հարցին մենք անդրադարձել ենք դեռ նախորդ վլոգում, պարզվեց հեռախոսից հիշողությունը պրծել է ու ինքը չի ձայնագրել իմ պատասխանը։ Դրա համար արդեն մտածելու կարիք չունեմ, որովհետև մտածել եմ այս հարցի շուրջ։ Իմ խորին համոզմամբ, ոնց եմ ես գտնում, սիրող մարդը, պատասխանատու հայրը, ընտանիքի տղամարդը նման, ոյ, հիսիշ կայծակեր, նման տեքստեր ասելու իրավունք չունի։ Ուրիշ բան է, եթե ինքը օրինակ գիտի, որ դուք գնալու տեղ չունեք, ուզում ա ձեզ վախացնի, որ հա, անդադ ուզում ա հիշացնի, տես քեզ խելոք պահի, դու գնալու տեղ չունես, իմ ասածները լսի, խելոք նստի տեղդ։ Բայց եթե պարբերաբար ինքը այդ տեքստը կրկնում է, իր ծնողներն էլ իրան չեն սաստում դրա համար, ուրեմն այստեղ ես կարող եմ ենթադրել, որ կամ ինքը զգացմունք չունի, կորց չի վախենում կորցնել, կամ ինքը ուղղակի անպատասխանատու մարդ է։ Եթե զգացմունք չունես, որպես տղամարդ, նստիր ու քո կնոջ հետ խոսա։ Ասա քո կնոջը, որ գիտես, այսպես, ես սառել եմ քո հանդեպ, ուզում եմ բաժանվենք, իմ երեխաներին տեր կկանգնեմ, ալիմենտը կվճարեմ, բայց քո հետ չեմ ուզում ապրեմ։ Դա ավելի անկեղծ կլինի, քան անդադ նամյոկներ անելը, ինչ կասես խոր։ Ես լրիվ քո հետ համաձայն եմ։ Այսինքն հարցի լուծման ուրիշ ձևեր կան։ Այսինքն հասուն մարդու պահված սպառնալիքների ու բանի փոխարեն կարելի է ուրիշ ձև հարցը լուծել, բայց դե քանի որ այս դեպքում չի լինում։ Մի րոպե բալես։ Ամեն դեպքում ինքը սիրող մարդուն բնորոշ տեքստեր չի ասում։ Ես կոնկրետ կամ ինքը ուղղակի սպառնում է այդ ճանապարհ, այսինքն շանտաժի ճանապարհ։ Բայց եթե դու շանտաժ ես անում այն մարդուն, ում սիրում ես, ուրեմն դու իրան չես կարող սիրես։ Ոնց կարող է, օրինակ դու ինձ կարես շանտաժ անես այդ տիպի բաներով։ Այդ թուլությունից է
գալի։ Մարդ կա, որ ուժը Այ, մամա, չգիտի դա ինչ մի անի, ոնց որ ոլորտ է։ ուզենա ցավացնի, ուզենա դիմացինին օրինակ զգում այն ինչն է Ստորացնի, ցավացնում, նվաստացնի։ այդ էլ հենց ասում է անընդհատ, այդ էլ անում է։ Ամեն դեպքում ես ձեզ խորհուրդ եմ տալիս, եթե իրոք գնալու տեղ ունեք, քանի որ դուք ձեր կյանքը բոլորից լավ գիտեք, վերանայեք մի հատ, տեսեք, եթե ձեր կյանքը դժբախտ է այդտեղ, եթե դուք ձեզ երջանիկ չեք զգում ուսիշ կայծակները, ուրեմն խոր մի քիչ ես խոնկելս, տեսնա всякий։ Ուրեմն ամեն դեպքում մտածեք այդ ուղղությամբ, գուցե իրոք ամենաճիշտ տարբերակը բաժանվելն է նման մարդուց, որովհետև չգիտեմ, ես կոնկրետ ինձ շատ վիրավորված կզգա, եթե իմ ամուսինը անընդհատ ինձ այդ տիպի բաներ ասեր։ Այդքանը երևի, մնացածը արդեն նեղանձնական հարցա, դուք ավելի լավ գիտեք ձեր սիտուացիան ու ավելի ճիշտ կարաք էլի հասկանաք ինքը ինչի է իրականում դա ասում։ Խոր ջան, Հաջորդ հարցը։ Ուրեմն, Աննա ջան, խնդրում եմ ասա, թե ինչպես խոսել ծնողների հետ, եթե չես կարողանում, եթե կարծում ես, որ ծնողները քեզ չեն հասկանա։ այս ֆորմատի մի քանի հարց կար, դե այս մեկի կպատասխանենք, ձերքի հետ էլ նրանց էլ ենք պատասխանում։ Ամենաահավոր բաներից մեկն է, չես կարծում, երբ որ երեխան չի կարողանում ծնողի հետ խոսել։ Ուտեղ հիմնականում ծնողներն են մեղավոր, պետք է ասեմ, որովհետև ստեղծում են այսպիսի մի հատ մեծ դիստանցիա իրենց ու երեխաների մեջ ու վախ են ստեղծում, հա, վախեցի ծնողիցդ, ամաչի ծնողիցդ, քաշվի ծնողիցդ, հերդ եկավ կասեմ գլուխդ կջարդի, այս ֆորմատի բաներ։ Բայց միշտ հիշեք, ինչքան ձեր երեխան ձեզանից վախեցավ, այնքան մեծ է լինելու իր սխալներ անելու հավանականությունը։ Երեխան միշտ պիտի իմանա, որ տանը իրեն սպասում են, որ տանը իրեն կընդունեն, որ տանը իրեն կհասկանան։ Գիտեք ինչքան անդառնալի դեպքեր ա եղել երեխաների, դեռահասների հետ մենակ նրա համար, որ ինքը իմացել է, որ եթե ծնողը իմանա, իրան կսպանի, իրանց բառերով եմ ասում։ Եթե ինքը իմանար, որ անգամ եթե խաբվել է, անգամ եթե ինչ-որ վատ արարք արել, անգամ եթե շրջապատը, եթե ինքը իմանա, որ գատուն պատմի ծնողը իրան, այսպես թևութիկուն կնի, կփորձի հանելը տեղից, օգնել, ուղղություն տալ, ինձ թվում է ինքը ինչ-որ անդառնալի քայլ չի անի, մարդը, որտեղ մարդը հիմնականում անդառնալի քայլ նկատի ունեմ ինքնասպանություն եւ այլն, մարդը միշտ անում է անելանելիության զգացողությունից։ Եթե դու ելք տեսնում ես քո ընտանիքում, փրկության օղակ տեսնում ես քո ընտանիքը, կարծում եմ դու միշտ կդիմես քո ընտանիքին։ Իրականում այս դեպքում իրոք ծնողներն են մեղավոր, երեխան բավարար մեղավոր, երեխան կարելի 18 տարեկան է կապ։ Ամեն դեպքում հաստատ ծնողն ավելի փորձառու է, պիտի խելացի լինի։ Այն դիստանցիան, որ ոնց որ Աննան ասեց, որ երեխան չի կարող խոսալ, ինձ լսեք, եթե չեք զգում եք, որ ձեզ չեն հասկանա, մի խոսացեք ձեր ծնողների հետ։ Ես ձեզ խորհուրդ կտամ խոսալ նենց մարդու հետ, եթե ունեք իհարկե, ով բացի լավ կլինի մի մտածից, նորմալ, խելքին մոտ խորհուրդ տա, որտեղ այդ բոլորը կարան ասեն, այդ օգնություն չի, այդ խորհուրդ չի, այդ ցրելու ձև է մարդուն։ Դրա համար խորհուրդ կտամ գտնեք մարդու, ով ձեզ կհասկանա, թեկուզ եթե կարիք ունեք հոգեբանի կարակ դիմեք, եթե գումարային ի վիճակի եք, ես չգիտեմ դուք քանի տարեկան եք, դուք աշխատում եք, ինչ խնդիր է, ամեն դեպքում, եթե զգում եք, որ դուք խոսալու եք, հետո ծախսելու եք ձեր ուժերը, հələ մի հատ էլ խորհրդի ստանալու փոխարեն մեղադրանք եք ստանալու, ավելի լավ է մի խոսացեք։ Բայց մի բան էլ խորհուրդ տամ։ Մի վստահեք նաև այն մարդկանց, ովքեր միշտ ձեզ ասում են լավ ես անում, ճիշտ ես անում, ոնց ուզում ես տենց արա, դու ես ճիշտը, որտեվ այդ մարդիկ էլ ֆակտ չի, հա, որ ձեր լավն են ցանկանում։ Հաճախ օրինակ մեզ ինչ-որ մեկը խորհրդի կարգով կարող է ասի, չէ, դու սխալ ես, բայց այս սիտուացիայում դե մեզ թվա թե ինքը մեզ չհասկացավ, բայց ուղղակի իրականում ինքը սիտուացիան ավելի պարզ է տեսնում, քան մենք, որովհետև այդ պահին մենք սիտուացիայի մեջ ենք ու կուրացած վիճակում ենք։ Մի գնացեք նաև այն մարդու մոտ ու մի վստահեք նաև այն մարդկանց, ովքեր միշտ ձեզ ասում են ճիշտ ես անում, լավ ես անում, շարունակի նույնը։ Կամ օրինակ, որ ընկերներից աղջիկները բաժանվում են, ընկերուների խորհուրդները ստանդարտ։ Կուզես ասեմ, ինքը քեզ արժանի չէ։ Ինքը քեզ արժանի, այսինքն այդ տիպի բաները անգիր արած, որ ասում ես զաու չինի։ Կարող է աղջիկն է ինչ որ սխալ արել, այսինքն
Եթե իսկական ընկեր ես, վատն էլ ես Օբյեկտիվ ասում, պիտի լավն անա էլ, սիտուացիան, բայց նաև մարդը պիտի կարան այդ խորհուրդ։ Ամեն մարդ չի կարող։ Այսինքն խոսացեք այն մարդու հետ, հաղորդաշես, ես խոսում եմ։ Մենք Խոսացեք այն մարդու հետ, ովքեր վստահ եք, որ ձեզ իրոք լավ խորհուրդ կտա, եթե ունեք, եթե չէ, ավելավա ինքնուրույն փորձեք մտածել ու ճիշտ ելք գտնել։ դիմացեք, հավատացեք, ամեն ինչ անցնում է, դաժե եթե այդ բանը ձեզ թվում է, որ անհնարին է, ամեն ինչ անցնում է այս Դա իմ կյանքում։ կարգախոսն է կյանքում։ Ոնց որ Օշոն էր ասում, բացի փոփոխությունից, այս կյանքում ամեն ինչ փոփոխական է։ Մենակ փոփոխությունն է, որ միշտ կա։ Մնացած ամեն ինչը փոխվում է։ Մեկ էլ մահն է անդառնալին, այնպես որ մնացած դեպքերում ամեն իրավիճակ ունի առնվազն մի լուծման եղանակ։ Ուղղակի պիտի գտնել դա։ Հաջորդ, Աննա ջան, ես բնակվում եմ Գերմանիայում ու լեզվին չեմ տիրապետում, ամաչում եմ շփվել մարդկանց հետ, մենակն է համար, որ լեզուն չգիտեմ ու ինձ թվում է երբեք չեմ սովորելու։ Խնդրեմ այս հարցին կանրադառնաս քո բլոգը։ Սա դու անդրադարձիր որպես Ինչի չեք կարողանա։ Ինչի եք ձեր մասին տենց վատ կարծիքի։ Կկարողանաք ենել ոնց։ Ուղղակի դրեք ձեր առաջ նպատակ, եթե դա ձեզ իրոք այդքան խանգարում է, այդ արդեն, այսինքն նայեք, ինչ որ բան սովորելու համար մեզ ստիմուլ է, չէ՞, պետք ինչ որ բան, որ մեզ ուժ տա, որ մենք սովորենք կամ ինչ որ բան անենք։ Հիմա թող եթե դա ձեզ այդքան կյանքում խանգարում է, թող ձեր համար ստիմուլ լինի, ուժ լինի, որպեսզի դուք լեզվին տիրապետեք։ Ոնց տիրապետեք։ Սովորեք բառեր շատ, հակ ասում ինտերնետի դարա, լիքը գրքեր կան, սովորեք մի քիչ թեկուզ քերականություն շատ, թեկուզ թեթևի մեջ, ու որ դուք քանի որ գտնում եք միջավայրում եք գտնում, ձեր համար կրկնակի արագանալու է սովորելու process-ը, քան մարդու համար ով ապրում է օրինակ ուրիշ երկրում, բացի ոչ գերմանախոս երկրում, սենց ասեմ։ Դե համար առաջ։ Մի խորհուրդ ես տամ։ Լյուբոյ բան եթե ուզում ես սովորես, պիտի ունենա ինքը պարբերական բնույթ։ Այսինքն մի օր նստել պարապել, 15 օր չպարապել, դժվար արդյունքի հասնեք։ Ամեն օր, ասենք, կես ժամ տրամադրեք կոնկրետ լեզվին։ Թեկուզ սովորեք բարձ նախադասություններ, սովորեք ձեր տան առարկաների անունները, որ կարող եք օրինակ թղթի վրա գրել ու կպցնել։ Պահարանի վրա պահարան գերմաներեն, սառնանի վրա սառնարան, սեղանի վրա, որ անընդհատ ձեր աչքը տեսնի, անընդհատ բախվեք, փորձեք հիշել եւ ցանկության դեպքում անհնար ոչինչ չկա։ Սիստեմատիկ, սիստեմատիկ պետք է սովորենք։ Սիստեմատիկ պետք է սովորել ու ամեն ինչ տեսնեք, որ փորձեք էլի 2 շաբաթ։ Փորձնական տեսեք ոնց է առաջ գնում։ Կարևորը հավատացեք ձեր ուժերին։ Մարդու ուղեղը մեծ պոտենցիալ ունի, միայն պիտի այն օգտագործել եւ ճիշտ օգտագործել։ Ահա։ Աննա ջան, բարև ձեզ, ուզում եմ խոսեք չսիրելով ամուսնալու մասին, ինչ կարծիք եք այդ հարցում։ Բնականաբար շատ վատսական է դա։ Մանավանդ եթե չեմ տեսնում։ նյութական հենքի վրա է ամուսնությունը, միայն լավ տեղ ընկնեմ, լավ տեղ ամուսնանամ, կամ աղջիկս լավ տեղա հարուստի ուզե, ոչ մի դեպքում։ Եթե չկա սեր ու եթե ունեք թեկուզ 1% շանս խուսափել այդ ամուսնությունից, միանշանակ արեք դա։ Առանց սեր ամուսնությունը նման է առանց հիմքի տան, վաղ թե ուշ փլուզվելու է։ Ես այդպես եմ գտնում։ Խորեն։ Ալո, դուք ինձ լսում եք։ Լսում եմ, ես հարցերն եմ նայում։ Ահա։ Այդ պատասխանեցիք, չէ՞, այդ հարցի, որ ես էլ եմ ինքս բացական եմ վերաբերում ու իմաստ չեմ տեսնում։ Մի կյանքա, ասենք, մարդը երջանիկ ապրի ուրախացած մարդու կողքին։ Վերջ, այդ միանշանակ։ Հարգում եմ ձեր այդքան երիտասարդ ընտանիքը, ես էլ ունեմ հարց, ինչ կարծիք ունեք այն մարդու մասին, որ տարիների ընկերները դադարում են։ Այս հարցը մի քիչ ես չհասկացա։ Որ տարիների ընկերները դադարում են լինել ընկեր, քանի որ դիմացին դադարում են լինել իր իսկ պատկերացրած մարդը, ասելով, որ դու սենցն ես, ես չեմ կարա չհարգելով միմյանց կարծիքը նախապես ես չեմ կարա։ Մի բան խնդրեմ, էլի, մի բան պիտի խնդրեմ։ Հարցերը փորձեք հայալեզու գրել, որովհետև լատինատար հաճախ հարցերի մեջ այնպես սխալներ են լինում, շատ դժվար է լինում բովանդակությունը հասկանալ։ Գոնե հարցերը հայերեն գրեք, որ ավելի հեշտ հասկանանք, լավ։ Ես ոնց հասկացա, ընկերների մասին է խոսքը, որ որոշակի պերիոդում դադարում են ընկերներ։ Ընկերներ ու ոնց որ մեկը մեկին չեն ընդունում։ Ասում է, որ ուզում է իրան նման լինի։
Այդ դեպքում պիտի դադարեցնել ընկերությունը։ Գիտեք ինչ, կյանքը ֆիլտրի պես բան է։ Տարիների ընթացքում սա ֆիլտրում մաքրում է։ Մարդիկ գալի անցնում են մեր կյանքով, մնում են մենակ այդ ֆիլտրված ընտրյալ մարդիկ, հենց այդ կյանքի ժամանակի ոնց որ բանն է, էլի։ Օրենքն է։ Ու այդ շատ լավ բան է, այսինքն ինքը ոնց որ մաքրի մեզ անպետք մարդկանցից, մեր համար անպետք։ Ու եթե մարդը քեզ անդադ փորձում է փոխել, քո տեսակը իր համար անընդունել է, դա արդեն խոսում այն մասին, որ դուք համատեղելի չեք, ոչ ընկերության առումով, ոչ, ասենք, անձնական հարաբերությունների, ոչ սիրային հարաբերությունների։ Այդ նշանակում է, որ դուք ուղղակի տարբեր մարդիկ եք, ուղղակի ժամանակ է պետք, որպեսզի դուք դա հասկանաք։ Ուղղակի դադարեցրեք հարաբերությունը այդ մարդու հետ, եթե անգամ ձեզ այդ պահին ցավոտ է։ Ողջույն Աննա ջան, մի հարց եմ ուզում տամ, ինչպես անել, որ երեխան շատ դժվարությամբ է նստում դասերին, խոսքս մոտավորապես 3-4 դասարանի աշակերտի մասին է, որ ենթարկվի ծնողին եւ հեշտ ու հաճույքով նստի դասերը պատրաստելու։ Այստեղ ես մի միանշանակ պատասխանն եմ։ Դաս անել երեխայի համար չպիտի լինի պատիժ կամ չպիտի լինի ինչ-որ դաժան process։ Բայց քանի որ մեր մայրերը հաճախ եւ ծեծում են երեխաներին գնահատականի համար եւ ստիպում են նստի դասարա մինչեւ պատմելը չսովորես, հաց չես ուտելու, այդ տիպի բաներ երեխայի մոտ ստեղծում են ասոցիացիա դաս եւ պատիժ իրար հետ բերում են նույն հարթության վրա։ Փորձեք երեխայի մոտ հետաքրքրություն առաջացնել դասի նկատմամբ։ Թող մի հատ էլ 4 տան, աշխարհը չի փլվի, բայց երբ որ դուք երեխային օրինակ գոռում եք իր վրա դասի համար կամ ստիպում եք կամ ծեծում եք կամ չգիտեմ, ինքը արդեն բնականաբար հաճույքով չի կարա դասանի։ Մի բան էլ ասեմ, օրինակ իմ ծնողները ինձ կյանքում երբեք չեն ստիպել, չեն ասել նստի դասարա, ինչի համար ես իրան շատ շնորհակալ եմ։ Պարզա դպրոցը գիտելիք է տալիս, ինչ որ պետք է, բայց այդ սիրով պետք է երեխան անի։ Այդ ուսուցիչը պետք է առաջինը այդ սերմանի, այսինքն դասը նենց անցկացնի, որ երեխան գատուն ասի վախ նստեմ, որ օրինակ չգիտեմ, եթե ուսուցիչները շատ լավ ուսուցիչներին թողենք մի կողմ, շատ ուսուցիչներ, որ իրանց դասը գալիս են պլան են կատարում, բնականաբար այդ երեխան չի ուզի սովորի։ Ու եթե չի ուզում սովորի, ես կողմ եմ, որ կամ ինչ-որ խաղերի ձևով փորձեք իրան։ Կամ նստեք իր հետ զբաղվեք, չգիտեմ։ Հա, ինչ-որ սենց շահագրգռեք։ Հա, շահագրգռեք ինչ-որ պրոցեսը ավելի իր համար հետարքի։ Ես չգիտեմ, ես դեմ եմ այդ որ ստիպում են երեխան, ես էլ երեխա ունեմ, ես ուրիշ ձև եմ անելու, ես չեմ ստիպելու, որ մի բան ասեմ։ Հետո ծնողները հաճախ իրանց չիրականացած երազանքները, իրանց սեփական անձը շոյելու համար, իրանց երեխաներին ոնց թե իմ երեխան պետք է գերազանցիկ լինի, որ նստեն ստեղ-ընդեղ ասեն երեխես գերազանցիկ է, հասկացեք։ Չկա այնպիսի մի մարդ, որ բոլոր առարկաները իրան նույն հեշտությամբ տրվեն։ Ես օրինակ դպրոցում մաթեմատիկա չեմ սիրել։ Ծնողները նաև ինչի են շատ շեշտը դնում, բացի այդ քո ասածից, նաև ասում են, որ մարդ դառնա երեխա, բայց մարդ դառնալ է դաստիարակություն։ Այն անի, ինչ սիրում է ինքը։ Այսինքն այդ ծնողն է։ Ես ինքս աշխատում եմ երեխեքի հետ ու նա տարբեր տարիքի 30-ից կա, ասենք 10 տարեկան երեխեք, ընտանիքի դաստիարակությունը ոչ մի, ասենք ուսուցիչ, ոչ մի մանկավարժ չի կարա լրացնել։ Լավ մարդ կարևոր է դառնա երեխան ու այդ սաղ ծնողներից է։ Այսինքն, որ երեխային սովորացնում են մարդասիրություն, հանդուրժողականություն, մեր երկրում օրինակ ձեռք են առնում հաշմանդամներին սահմանափակ ֆիզիկական ունակություններ ունեցող մարդկանց, այդ պետք է սովորացնել, որ չի կարելի ձեռք առնել այդ ոչ թե օրինակի համար Իսպանիան գտնվում է այսինչ մայրցամաքում, այդ մի բանն է, թող հիմա օրինակ ուշ սովորի երեխան։ Մամաներ կան, չէ՞ որ ամեն ինչ ուզում ես այնց շուտ 5 տարեկանից արդեն սաղ աշխարհագրությունը գիտի, սաղ էս գիտի, հա, որտեղ կին երեխաներ կան, որ չէ, մեկը դաժե պահանջ ունեն, բայց երեխան պիտի ապրի մանկություն։ Օրինակ ես Արտաշեսին չեմ ստիպում, ինքը շատ բաներ ինքնուրույն հետաքրքրվել է, նստել նայել, սովորել, այդտենց ավելի ճիշտ է, քան ինքը 5 բանաստեղծություն ավել ու իմանա, որ ես դնեմ գլուխ գովամ։
իմ երեխան, ես իմ անուշ Հայաստանին օրինակ անգիր ասում է։ Կոնկրետ մեր հետևորդուն չի վերաբերում, այդ ասենք որ գլուխ գովալ բան։ Չէ, այդ ուղղակի ընդհանուր թեմայի մասին եմ։ Ճանաչում, բայց թեմայի հետ կապված մենք ուղղակի ասում ենք այն երևույթներ, որ շատ տարածված է մեր երկրում։ Ես իմ օրինակը բերեցի, որ պետքա, որ ես օրինակ լավ չեմ սովորել։ Հետո սկսել եմ սովորել։ Մի խոսքով, այսինքն ու ես ոչ միայն ես հիմա էլ օրինակ պահանջում եմ, դնում եմ պատմական դոկումենտալ ֆիլմեր, ամեն տարբեր թեմաներով։ Այսինքն այդ մարդու տեսակից է։ Հիմնական ամեն երեխեքը, որ դպրոցում վատ են սովորում, հետո ավելի հաջողության են հասնում, քան երեխեքը, ովքեր Զուբրիտ են գերազանց էդ էլ մի բան չի։ Իմացեք, ինչքան գոռացիք իրա վրա, ինչքան ստիպեցիք, այնքան հակառակ ռեակցիա է տալու։ Երեխան չի ուզելու սովորել։ Դուք օրինակ կուզեք գնաք աշխատեք միտեղ, որտեղ ձեր տնօրենը անդադ գարի գոռում է ձեր վրա կամ խփում է ձեզ կամ ասում է մինչև գործը գիշերվա 12-ը մինչև սաղ ապրանքները չծախես, ստեից չես գնալ։ Բայց որ գործից դուրս կգաք։ Մյուրն էլ այդ երեխայի աշխատանքները այդ բան սովորելն է, ինքը պիտի հաճույքով գնա այդ աշխատանքին։ Ահա խորս։ Ահա։ Մյուս հարցը։ Ինչպես դեռահաս աղջիկը կիսվի իր մայրիկի հետ, եթե ամանչում է, եթե մտածում է, որ իրեն չի հասկանա, կբարկանա։ Խոսքս չի վերաբերում սիրահարվելու, սիրուն, այլ կոմպլեքսների մասին, որոնք անհանգստացնում են Թվում է, այս խոսեցինք այս մասին, ուղղակի փորձեք թեթևի մեջ փորձեք, մի քիչ, որտեղ ուղղակի մամաներ գիտեմ ես, որ այնց ռեակցիա են տալի։ Կաղա այտենց մամա չի, փորձեք, այսպես թեթև մի բան խոսք գցեք, ռեակցիայից կզգաք պետք է։ Հա, կամ ինչ-որ մեկի օրինակով փորձեք մի հատ հասկանաք ինչ վերաբերմունք ունի այդ հարցի շուրջ բան, ու կզգաք, էլ ասենք մամաներ կա, ում հետ կարաս խոսաս, մամաներ կա, որ բերանը բացես, օրինակ ասեն վերջ, փակում ես այդ թեման ու էլ իմ հետ չես խոսում, լա տապալա, դա իհարկե ծնողի բաց թողումն է։ Անջան, ես հիանում եմ ձեզնով, ձեր ընտանիքով եւ ի վերջո ձեր մարդ տեսակով։ Ստեղ շնորհակալություն։ Հաջորդ բլոգում խոսեք հարց-կեսուր հարաբերության մասին ու ճիշտ է արդյոք ամուսնությունից հետո միասին ապրել եմ, թե ոչ։ Եվ դուք ամուսնությունից հետո ապրել եք համատեղ։ Այս տիպի հարց եւս մի հատ կար այն օրվա վլոգի տակ, այդ միասին ապրելուն դեմ եմ, կողմ եմ, կարայի ապրեի, չէի կարա ապրեի։ Ես գտնում եմ, որ նորաստեղծ ընտանիքը պիտի ապրի առանձին, եթե կա դրա հնարավորությունը։ Որովհետև առանձին ապրելու դեպքում եւ հարաբերություններն են ավելի ամուր լինում եւ ավելի խորքային ենք սկսում իրար ճանաչել։ Անկախ նրանից կեսուրը լավն է, վատն է, միևնույն է, յուրաքանչյուր տուն կարծես մի կին սիրի, հա, մի կին պահանջի տուն է, այդպես է, չէ՞ մի տեսակ։ Օրինակ ինձ կեսուրը հրաշալի կին է, ոչ sense բարության տիպար եւ այլն, բայց միևնույն է, եւ ինքը եւ ես գտնում ենք, որ առանձին ապրելը ամենաճիշտն է։ Կեսուրս միշտ ասում է, ամեն մարդ պիտի իր անկյունում ապրի։ Ու իսկապես դրա մեջ կա ճշմարտություն։ Որ ասում է հերու լինենք, կանաչ կարմիրում լինենք, որ մի տանն եք, միևնույն է, ինչ որ մի ձև, ինչ որ կոնֆլիկտներ հնարավոր է լինեն։ Ինչքան էլ որ զիջող ենք բոլորը, ինչքան էլ որ ամեն մեկը մի զոնա կոմֆորտը, հա, այսինքն ես օրինակ այսպես եմ սիրում։ Կեսուրը այնպես է սիրում, բախումներ կլինեն, ինչ որ մեկը այդ բան ինչ որ կտխրի, ինչ որ մեկին այդ բան կոմֆորտնի չի լինի։ Դե էլ չեմ խոսում այս կեսուրների կամ այն հարցների մասին, ում հետ ապրելը անհնար է։ Դրա համար ես կողմ եմ առանձին ապրելու։ Անցած վլոգին, որ անդրադարձանք իմ հարցին խանդի վերաբերյալ, ինձ շատ խորհուրդներով օգնեցիք, իսկ հիմա կարող եք ասել, երբ մարդ ունենում է վատ մանկություն, որում առաջ է գալիս նյարդերի հետ կապված խնդիրներ, արդյոք դա պատճառ կարող է դառնալ հետագայում ընտանիքի վրա, օրինակ, եթե ունի խնդիր, բայց չի ասում, ինչ կարող եմ անել, որպեսզի չազդի ընդհանուր ընտանիքի վրա, այ եթե մի բան նկատում եմ ինքը միանգամից իս բարձր տոնով ինչ լրացնում է, որպեսզի չխոսեմ, կարծես փախչի, ինչ խորհուրդ կտակ Աննա ջան, ես հուսահատվել եմ արդեն, շնորհակալ եմ։ Այսինքն ինքը ուզում է ամուսնու մանկության մեջ ոնց հասկացա եղել են խնդիրներ, որը ազդել է իր ներկայի վրա, ամուսինը փակա տեսակով, չի ուզում այդ խնդիրների մասին խոսա ու ագրեսիվ ռեակցիա է տալիս։ Երբ որ մարդը չի ուզում իրան օգնի, ձեր ամուսնու մասին, այդ շատ դժվար է արդեն։ Դու պիտի առաջինը գիտակցես քո։ Օրինակ ես էլ մանկության մեջ ունեցել եմ ծանր դրվագներ, ունեցել եմ եղել են այնպիսի բաներ, հա,
զուտ ծնողի կորուստ ընդունենք, այսինքն դա արդեն ահռելի տրավմա է, որը մեծ հետք է թողում քո ամբողջ կյանքի վրա։ Ու ես ունեցել եմ շատ կոմպլեքսներ, շատ վախեր, շատ փակ ինչ-որ բաներ, բայց խորենի հետ կարողացել եմ շատ բաներ հաղթահարել։ Բայց եթե ես չցանկանայի, եթե ես չբացվեի խորենի առաջ, եթե ես չաշխատեի ինձ վրա, ես այդ կոմպլեքսները կամ այդ վախերը կամ այդ խնդիրները չէի հաղթահարի։ Այս դեպքում շատ դժվար է, որ ձեր ամուսինը ինքը չի ուզում գալ կոնտակտի, ոնց որ պատի հետ այդ դեպքում խոսաս, խոսքդ կպնի ինգնի գետնին, կպնի ինգնի գետնին, այդ դեպքում շատ դժվար է։ Եթե մարդը իրան չի ուզում օգնի, ոչ բժիշկ, ոչ հոգեբան, ոչ մեկ չի կարող օգնի իրան։ Առաջի քայլը մարդ պետք է ինքը ուզենա իրան օգնի, ու ես հասկանում եմ ինչ քայքայիչ է այդ ամեն ինչը, այսինքն ու ասեմ ձեզ, որտեղ էգոիզմի ֆակտորն էլ է մեծ, այսինքն մարդը չի զգում, որ ինքը էներգիա է խլում դիմացինից, ինքը չի մտածում դիմացիների մասին, որ եթե ես սենց եմ, այդ ազդում է իմ շրջապատի վրա, ոչ իրան է ուզում օգնի, ոչ կողքիններին։ Ես չգիտեմ, այս դեպքում ինչ կարող է։ Մանավանդ որ չգիտենք ինչ խնդիրների մասին է։ Խորհուրդ կտամ փորձեք այնքան մինչև գուցե ինչ-որ մի բան ստացվի։ Շատ դժվար սիտուացիա է։ Բայց եթե զգում եք, որ դա վեճ է, կոնֆլիկտ է, բան, չգիտեմ, ուղղակի իրոք դժվար սիտուացիա է։ Ես էլ չգիտեմ ինչ խորհուրդ տամ, այսինքն ինչ կա անել, որ ինքը ուզենա իրան օգնի։ Այդ շատ բարդ բանն է։ Հաջորդին անցնենք։ Խոջան, վերջի հարցը կարդա, մնացածը հետո։ Մի հարց կեսուր հարաբերության մասին ինչ կասեք։ Կապրեք կեսուս կեսը, այս պատասխանեցին եւ ինչ կարծիք ունեք ձեր համար ճիշտ է որն է նորաստեղծ ընտանիք պետք է ապրի նրանց հետ, թե ոչ, հետաքրքիր խորունի կարծիքը, ես գտնում եմ որ առանձին, անպայման։ Սկզբում որ էլ չենք ամուսնացած, ասում եմ միասին եք ապրենք, եթե պետք է բան, մամաս միշտ ասում էր նորաստեղծ ընտանիքը պետք է առանձին, եւաղ չի հասկանում, հետո որ առանձին ապրեցինք մի տարի, 2 տարի անցավ հասկացա։ Օրինակ ես գտնում եմ որ ամեն դեպքում առանձին ապրեն ավելի ճիշտ է, շնորհակալ կլինեմ որ չանտեսեք եւ քննարկեք հաջորդ վլոգում։ Այս ցանը Իհարկե գիտեմ որ կոմենտներում կարծիքներն հնչե որ մեծի ձեռքը վրան լինի, մեծ ուղղություն տա, մեծ ուղղություն ցույց կարող է տա նաեւ իր տնից առանձին, իր մայրական խոսքով, իր պահվածքով օրինակ ծառայի, դա արդեն խորհուրդ է։ Մեծերը խորհուրդն ու պարտադրանքը հաճախ շփոթում են։ Սկեսուներ կան, որոնք ուղղակի այսպես նստում են հարսի կոկորտին ու սկսում են ուղղակի խեղդել։ Իհարկե հարսերները սուրբ չեն, այնպիսի հարսեր կան, որ թողու փախի, դա համար ամեն ինչ փոխադարձ է։ Խոջան պրծանք։ Քանի հարց կա։ Սպասի ասեմ 1 2 Լավ, կարճ փորձենք։ Անջան, բարև, Ան, եթե ցանկություն ունենաք էլի ինչ որ թեմա խոսելու, խոսակ մի թեմայից, ու թեման է, երբ պայքարը դառնում է ճակատագիր, անվերջ պայքար ստի ու ձևականության դեմ բարեկամների նկատմամբ։ Ամենադժվարը կյանքում այն է, որ քո բարեկամները քեզ բարեկամներ չեն, ու հաճախ բոլորիս կյանքում է պատահում, բարեկամ զուտ այլունակցական կապով դա դեռ բարեկամ չէ։ Ուղղակի փորձեք մաքրել հնարավորինս չափով, ինչքան կարող եք, կամ քչացնել շփումային մարդկանց հետ, ովքեր ուղղակի ձեր կյանքը թունավորում են։ Թողեք մենակ այն 1, 2, 3 մարդուն, ովքեր իսկապես բարեկամ են, ու պարտադիր չի այլունակիցն կարող են նաև պարզապես ընկեր լինել։ Այդ կասեմ։ Նախ իմացեք, որ կան մարդիկ, ում ճակատագիրը պայքարն է, այդ տենց է, այսինքն մարդիկ կան, որ սաղ ստիպված են պայքարել։ Այդ տարբեր ձևով կարելի է հասկանալ, այսինքն տարբեր պայքարի տեսակներ են լինում։ Բայց այս դեպքում նախ նաև մենք պետք է հասկանանք այդ պայքարը իմաստ ունի вообще, թե վիտրինոյ մելնիցաների հետ է, ոնց էլ հողմաղացների հետ է այդ պայքարը։ Այսինքն ձեր OGG-ն 0-ի է հավասար, թե չէ։ Ստի եւ ձևականության, եթե մարդը ճշտի իրականության, ճշմարտության կարիք չունի, չի զգում պահանջ ներքուստ, ինչ կարիք կա այդ մարդուն փորձել, ասենք, եթե ճիշտ եմ, ինչ հասկացել եմ ձեր գրած հարցից։ Մի խոսքով դուք իմացեք, absolut իմաստ ունի, որ ձեր նյարդերը, ուժերը քայքայեք այդ ամեն ինչի վրա, ավելի լավ է, եթե հնարավոր է, Աննայի ասած է, թողեք մի քանի բարեկամ, եթե հնարավոր է, ումից դուք ստանում եք դրական լիցքեր, ովքեր ձեզնից էներգիա չեն խմում,
ու այդ ձեր պայքարի ուժերը ուղեք ավելի օգտակար բանի, դե որ ձեզ օգուտ կբերի։ Ահա հաջորդ հարցը։ Աննա ջան, կցանկանայի մի հարց տալ ու տեսնեմ ձեր կարծիքը, արդեն 2 շաբաթ, էս ինչ է, էսը պատասխանել ենք, Հա, անջան։ հա, всё, ուրեմն։ Հա, ամուսուս հետ չենք խոսում։ Հա, օքեյ, ես եմ սկզբից պատասխանեցի։ Ահա։ Դե ուրեմն այսօրվա հարցերն էլ այսքանն էին, հուսամ էլի օգտակար եղանք ինչ-որ մեկին ձեզնից։ Այս ֆորմատը կպահպանենք, բայց չեմ խոստանում, որ ամեն օր կանրադառնանք հարցերին, որովհետև չեմ ուզում հոգնեցնել։ Այնպես Ամեն որ դեպքում վլոգի վերջում։ Վերջում, Կարելի է կարելի է, մինչև հա։ այդ նայել։ Մի խոսքով, Եթե- որ օրը մենք տրամադրված կլինենք խոսելուն ու որ օրը լավ հարցեր կլինեն հետաքրքիր, անպայման կանրադառնանք։ Իսկ դուք մնացեք բարով եւ խաղաղությամբ, իսկ ես գնամ մոնտաժեմ վլոգը ու ձեզ համար տեղադրեմ։ Բաչիկներ։